Հայաստանի Հանրապետության զինված ուժերի խաղաղապահ զորաбаժանումը ձևավորվելով 2001 թվականի ամբրանը մեր երկիրը ներկայացրին մի горծ ընդհացում, որը հանդիսանում է միջազգային անվտանգության պահպանման կարևորագույն բաղադրիչներից մեկը։ Աստայդեմ, մեն խաղաղապահները սկսեցին մարտահաս իրական առաքելություն իրականացնել Կոսովոյում, այնուհետև Իրաքում, իսկ 2010 թվականից Աֆղանստանում։ Ինչ վերաբերում է հայրենիք ժամանակ զորախմբին, Ապա 40 զինծառայողներից բաղկացած հայկական զորաбаժանումը ՆԱՏՕ-ի կողմից իրականացվող միջազգային անվտանգության աջակցության ուժերի հրամանատարության ներքո խաղաղապահ հառակելությունը իրականացրել Աֆغانստանի Կունդուզ շրջանում։ Այնտեղ մեր զորախմբի հիմնական առաքելությունը գերմանական զինված ուժերի հետ համատեղ Կունդուզի ոթանավակայանի անվտանգության ապահովումն էր։ Մինչ Աֆغانստանի իսլամական հանրապետություն meckնել է հայկական զորախումբը նախատեղակայման վարժանքները իրականացրել Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում։ Իդեպ, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն անցյալ տարի այցելել էր Գերմանիա եւ Աфգանստան, հանդիպել հայ խաղաղապահներին, հետեւել զորախմբի գործնական վարժանքներին, ինչպես նաեւ խաղաղարար գործողություններին։ Հայ խաղաղապահները միջազգային ասպարեզում խաղաղարար առաքելություններ իրականացնելis, մշտապես աճկային ընկել բարձր պատրաստվածությամբ ու պատասխանատվությամբ։ Բացառություն չի կազմել նաեւ այս երթափոխը։ World Peace-ի ամենի արդյունք՝ մեր խաղաղապահները Աфghanստանում իրականացրած առաքելության ընթացքում բազмиից հրախոսվել ու ապարտեվատրվել են ինչպես Հայաստանի Հանրապետության զինվաց ուժերի, այնպես էլ բազմասկ բրիգադի բարձրաստիճան հրամանատարության կողմից։ Անդրադառնալով զորախմբու մարկա բարոյա հոգեբանական մտնոլորտին, Աфghanստանից վերադարձած զորախմբի հրամանատար Ռուբեն Պապյանը հպարտությամբ նշեց, որ այն առավել քան երբևէ բարձր է։